изпоставим, որ սիրուշային չկա երևի մի հայ, որ չիմ նախ չճանաչի, իսկ երկրորդը չսիրի, շնորհակալ եմ։ Եվ ասեմ, որ ես ինչպես բոլոր իմ սերնդակիցները, այսքան տարիքից սիրուշային գիտենք, Այն ժամանակից էլ հիացած ու զարմացած ենք իր գեղեցիկ զգացողությամբ, երաժշտության զգացողությամբ, թե ինքը ոնց էր զգում երաժշտությունը, դա պետք է արդեն վերևից տրված լիներ եւ տրվել է։ Շնորհակալ եմ, շատ ուրախ եմ, որ քեզ ճանաչում եմ, որ մենք ընկերներ ենք, չեմ կարող ասել, որ ոչ, ճիշտ է, հաճախ չենք հանդիպում, բայց սիրով ընկերություն անում ենք։ Ես քեզ եմ շնորհակալ, ինձ համար է պատիվ է քեզ հետ այսօր միասին երգելը, շնորհակալ եմ հյուրերի համար, ուրախ եմ, որ այստեղ եմ, այսօր կարող եք գործիք ձեր կա որ փոխենք։ Ուղեք հեռա։ Պետք է ուղղել հեռա, որովհետև մարդիկ էսպես են մեզ դիտել։ Չէ, իրանք մեզ ճիշտ են երգել։ Ասեք մենք ինչ կոճակ պիտի սխմենք, մենք կսխմենք։ Ինստագրամը ես հավատում վերջում ոչ թե մենք երկել ենք սովորեցնելու, այլ իրենք մեզ Ինստագրամից օգտվել։ Նաև գիտենք, որ մի քիչ սխալ ժամ եք ընտրել միացման համար, որովհետև մարտիկ հիմնականում մի մասը աշխատանքի է, մի մասը դպրոցներում, բայց ասենք ինչ ենք այս ժամ ընտրել։ Հարցը, բայց քան որ երկուսն էլ մայր ենք, մեր երեխաները քնած են այս ժամին, ամենահարմար ժամն է։ Սա չնայած ես կոճակն։ Դուք դասի չեք գնացել, որ դիտեք, վատ ազդեցություն են ունենում։ Ոչինչ, այսօր կարելի է։ Այսօր կարելի է։ Քանի որ դու էլ ես էլ Շերամի մեծ սիրահար ենք, արի ուզում ես Շերամից մի բան սկսենք։ Սիրո, դու Սայատնով էլ կարող ենք անել։ Սիրում սևաչերուտ, կարմիր վարդայի տերուտ, շանտունքերուտ, հետո գալիս է երգի, պատասխանատու հատվածը սրտի ապերացիան։ Շուխ մազերու, հասկացա՞, չակատալ։ Չէ, ես երկը նախ ես չեմ երկը։ Հիմա ուզում եմ փորձեմ։ Այս հիվանդ հանիս։ Փորձեմ։ Փորձեցին։ Շուխ մազերու։ Այն էլ հիվանդ վիճակում։ Եկեք ստացվեց։ Նոր սերունդը Շերամը քո կատարմամբ լսել, սիրել եւ տեղեկացել։ Ու հենց երկում են, ես գիտեմ, որ ում լսարանից է։ Արեքսի Գիբլեզյան ավելի բաներ է ասում։ Դե ինքը իր ֆալցետո ա։ Շուխ մազերուտ։ Հա։ Էլ, տեսեք, ոչ թե էլ, կես տոներ չանեք հանկարծ։ Էլին սուրմայը, հարգավոր, կարելի է այսպես անել, հարգավոր է տանամ ամպերում։ Շատ սիրում երգերը, շատ։ Ժողովրդական երգը ընդհանրապես հենց հետաքրքրությունը իր ունի, որ ամեն մեկը իր երգը երգել, հետո մեր, հատկապես մեր մեծերը, շատ զգուշ են մոտենում ժողովրդական երգի երգեցողությանը։ Այո։ Եվ խաղիկներ կամ որոնք որ սխալ անելը հանցագործության նման մի բան է։ Ճամփորդեմ ջանիդ ուրբան, կացբարով ջան սիրեգան, կացբարով ջան սիրեգան, սիրտս ես մոտ կթողնեմ, սիրտս քեզ մոտ կթողնեմ, չղնի մանամ, ինչ անգյուման, չղնի մանամ, անգյուման, հիմա այստեղ շամ ներո
ծողոցին, հիմա այստեղ սա Շերամի, տարբերս իրենք ուսանողների երկիրը իրենց երկի ծողոցամբ իհարկե բարձեն շատ ավելի, որտեղ խաղեր կան շատ, բայց այս երկը հատկապես բարձրացված է, որովհետեւ պետք է մեծ շնչով, մեկ շնչով երկել բավականին մեծ հատված։ Այսինքն եթե մարզված չլինեք, այսինքն այս շամամ լանջերը բավականին մեծ հատված ստացվում է մեկ շնչով։ Հա, ուտեցեք ծանրաձևը։ Շամամ լանջեր, շավալ լանջեր, մեկ-մեկ համբուր հալալեր, հալալեր, հալալեր։ Ապարատուրա երբ որ ստուգում է, ձայնը երբ որ դահլիճում սկզբում ստուգում եմ, անպայման թամամ աշխարհով եմ ստուգում։ Միանգամից նոր առնացած ձայնը։ Չէ, նախորդ տակածը ոչ թե իմ ձայնը, ձայնային ապարատուրան։ Հա, տեխնիկան սկսելիքան եւ միկրոֆոնըս շտկելու համար, դες գահանք։ Ինքը ոնց որ այդ բոլոր բաները ունի, եւ միդերը, եւ ծվասերը, եւ վերևները, ինքը կարծես թե միկրոֆոնի ամբողջ այդ բանը ես ստուգում եմ։ Թամամ աշխարհ մտու դեկա մեծանան։ Միկոսկոպ այդ բոլոր բաները մի հատ անցնում ու ասում դավ այդ արդեն։ Մենակ գիտեմ որ կերկեմ այդ միկրոֆոնը։ Իսկ ձայնը բարելու համար մի հատ վարժություն կա, անցյալով սելեկցիոնն է ինտերնետից մի հատ հաղորդում էր, ինքը հաղորդավարին այդ ցույց տվեց, բախեցել էր հաղորդավարի երկը։ Ուրեմն այս վարժությունն է, սա որը ամբողջ բացում է եւ ապարատը եւ շն այստեղ։ Գավերարորյան, սա մեզ գա, միջայլով եւ բոլոր այդ բաները ծմատեր։ Այս ձեզ նվեր։ Էլ դու համա քուտիս նողան ասում է, ինչ ա քուտես նող ասում է, ախ, ախ, էնը քո տիրոջը, չէ, ախ, Նազանի։ Էլ դու համա քուտիս նողան ասում է, ոչ, ոչ, Նազանի։ Այս կարելի է հանգիստ երգեր, կարելի է պորտկալ, այսինքն ամեն մեկը իր ձևով է երգում եւ բոլորն էլ ընդունում եւ սիրվում են։ Ինչու՞, որովհետեւ սա սայանտնող է։ Ինչ է դաքիր ասեմ, այս հատվածը մենք ամբողջությամբ տարբեր ենք երգում, այս երկրորդ հատվածը։ Ես ինձ այդ ուզի չէի։ Հա, Հիսեն սայատնովաս ինչի վուրավզի վրա հիմանամ, աջապ միզիտ ինչի սկաբում սարդետ մեխաբար իմանամ, ընդուղ ալամ կարուվար է ծածկիլի Նազանի։ Ես այն այս երկը շատ-շատ երկար տարիներ երգել է տարբեր երկրներում եւ ինչպես դու ասացիր դու Նիմոսան այս երգի համար, նաեւ այս երգն է շատ-շատ էլ լսել են համոզված եմ քո կատարմամբ եւ ոչ միայն Հայաստանում, Հայաստանում։ Հիմնականում այսպես է, շատ-շատ երգում են Սայատում, ասում են քո երգն է երգում։ Ես շատ ուրախ եմ, բնական է որ իմ միջոցով էլ են ծանոթացել եւ մեր մեծ վարպետների տարիներ շարունակ։ Հիմա արդեն Սիրուշային, կարևոր չի իմ միջոցով, բայց պետք է ծանոթանալ Սայատնովային եւ Հավերժան։ Ինձ թվում է կան հեղինակներ, ովքեր Հավերժան եւ միշտ սիրված։ Միհարկե։ Ռագոմեշտոր, ռագոմեշտոր, բանի համար ծայրի դաշտ։ Շատ հանգիստ կարող եք անել եւ ուրսեք ծայրը։ Հավատում եմ, որ դեռ կգամ մի օր, եւ մենք կհանդիպենք։ Ես հավատում եմ, հավատում եմ, որ սերձես զորավոր, եւ այն կարևոր, այն է կարևոր, այն է կարևոր, այն է կարևոր,
ասացիր, ես նոր նկատեցի, որ ես դառնում եմ, այդ առանց մտածելու եմ անում։ Հիմնականում շատ բաներ երկել ընթացքում առանց մտածելու ես անում։ Խաղերի մեծ մասը լայքից գումեսում եմ, հավատում եմ, որ սերժ է, սերնես օրավոր, եւ այն է կարևոր։ Այսինքն ասես տոկտոկ երկում են քիչը բաներ են կան, արի մի երկ միասին ասես։ Այսինքն նույնը ես այն կարող էր ավելի ճանաչված որպես ժողովրդական երգչուհի, բայց կարող էր հանգիստ սոլո երգել, ես սկսել եմ սոլո։ Հիշում ես Whitney Houston-ի Valen Jazz, Tatevi Kovanisyan, բայց ինձ սելեկ նույնը ես այն կատարում եմ Whitney Houston։ Եկեք լսենք նույնը ես այն կատարում եմ Whitney Houston։ Բարև, բարև։ So I go, but I know I think of you every step of the way. Oh, you have all you dreamed of, and I wish you joy and happiness. But above all this, I wish you love. Jazz. Jazz. A task it a task it. I found my yellow basket. I'm in the way. I want to be a part of it. New York, New York. I wanna wake up in a city that never sleeps. To find the king of the hill, top of the hill, a huru mot, hundreds chorus, kudrets chorus, imagi gada, shinets chorus. Betty? He knows if you've been bad or good, so be good for goodness sake. Oh, you better watch out, you better not cry, you better not love, I'm telling you what, Santa Claus is coming down to Ռեժիոնալիզմը սիրելիներս։ Մի քիչ գովա մեծա։ Նրանում է, որ մենք երբեք տեսեք չենք երկել ու մեր մելիզմատիկան տարբեր է։ Բայց մենք այս ականջներով երկուսով ուշադիր զգացում ենք իրար, տեսնենք ինչ է անելու, ինքը որ դու կարողանաս բռնես իր մելիզմը, ինքը քո որպեսի երկու ձայնով սիրուն լինի։ Սա շատ դժվար է։ Շքյուրում միայն պրոֆեսիոնալները կարող են անել, եւ մենք այսօր արեցինք ուղղի եթերում, չէ՞։ Վերջին տուրն են ամբողջ աշխարհով 16 քաղաք, երկիր պտտեցինք եկանք։ Հիմա էլ Սիրուշն ամեն հայ երկի նկատմամբ մոտեցումը նույնն է, ծափարությունների ուժգնությունը նույնն է, սերը նույնն է, կարոտը նույնն է, այնպես որ դու չես կարող ասել, որ երկրի մնալու որը չէ։ Շատ դժվար։ Բոլորն էլ նա։ Վայ գլյամ կարոտ մնացի, ես իմ յարի Amen.
հոգում, հիմա գիշեր։ Բայց երկ է։ Դա գիտես ինչ երկ է։ Իմ պատանեկությանը։ Երևի դա ինձ ներշնչեց, որ ես երկ չունի դա։ Ճիշտ ասացա, Սյուզի այդ կլիպը հաստատ աթորին ինքը պետք է երգում էր։ Ինձ համար Սյուզին էտալոն էր հիսկապես։ Իմ հոգում հիմա գիշերեցու մի անշոգ գիշեր է, չեն մարում սակայն հեռում։ Շո, չէ, սակայն ծնում է դեր իման հույս կան չէ։ Այո, դու էլ է, արդեն հասանք ես երկին։ Չեմ ուզում երբեք ես հիշել, չեմ ուզում արդեն ոչինչ լսել, բայց ինչու՞մ է դեռ իմ սրտի խորքից մի ջիջան հույս, ես սիրում եմ քեզ, սիրում եմ քեզ, ես կանչում եմ ու ինչ ու միշտ քեզ չեմ մարում հոշելու ես սիրուսերը, ես սիրում եմ քեզ, սիրում եմ քեզ, ես կանչում եմ ու խնդրում միշտ քեզ, բայց ընչում է դեռ իմ սրտի խորքից մի ջիջան հույս, ես սիրում եմ քեզ, բայց ենք ոգևորված արդեն երգեցինք մի անգամ։ Որոր են ես ասում, ինչ ուզում ես կտեսնես դու քո անուշիկ երբ։ Ենք եզրափակենք, շատ հաճելի էր, բավականություն ստացա։ Մեզ համար հաճելի էր։ Մեզ համար, ինձ համար շատ։ Չեմ էսպես շարունակել, ամեն երկու շաբթի արդեն լայվ կփորձեմ, չեմ խոստանում, որովհետև երկիչներին ժամադրություն, այսինքն ժամադրվելն է դժվար, բայց ես պարտաճանաչի, այդքան ասացինք, որ ես պարտաճանաչ, բայց ես այսօր պարտաճանաչի, նույնիսկ ինքն է ինձ արթնացրել քնից, բայց դու այսօր քնած չես, բայց այդ արդեն դու արդեն քնած չես, որ ալո ասեցի, արդեն քնած չէի, բայց մինչև ալուն քնած էի։ Իմ երեխաները արթնանում են 7:30-ից, այսինքն հիմա արդեն ժամը 9-ն է, ինձ համար մոտավորապես 3 օր է։ Չէ, որքան կարողանում ենք, այնքան ձայնագրում եւ տեսագրում ենք։ Սիրում եք ձեզ։ Ես էլ շնորհակալ եմ հրավերի համար ու հետաքրքիր ժամանակ անցկացրեցի, միշտ հաճելի է տեսնում Եսայանին ցանկացած միջավայրում եւ իրավիճակում, առավելևս միասին երգելը շատ հաճելի է։ Լավ եղեք, առողջ եղեք։